خاطر شیرینی ترچه سویه ایسی میسنده Չարշանդելտան շետարեպետ ձալիան կարգի մոսովալիա, թետքմիս սամոզդահատի պրոցենտիտ գամումջով էստա, շեմ ծիրեպուլիա, պարոշանասրավոտենովա, շեց ամլամ, շետեգի գամոյիղով, այն նախ էտ ախլա ես սեմինդիս տարո, Արա մագրա մայինց կիտո սաճիրու արիս։ Ձամլավ մի է, իսե ձամլավ մի է զոբլևի չեմի, սախշի միսիտ, իմիսացում է իկուջ է մաշինա վերջետիս էզոս կսակարմի դամոսի դիադա, ակիտ կարետ իծամլավ։